Բուրջամուդը մինչև Բեյրութի նահանգած հրաբարակ քայլարշավը ընթաց կարավ երեկոյան ժամը 6-ին սկսյալ, երբ Բուրջամուդի քաղաքապետարանի հրաբարակին վրա, թե այլ վայրերու մեջ, հայորդիներ ստացան իրենց մոմերը և համախումբ քալեցին հասնելու համար հայկական ցեղասպանության 99-ամյակին նշման վայրը, վարելու համար իրենց մոմերը ու վերանորոգելու պայքարը շարունակելու հայության վճռագամությունը և ուխտը։ Նահատակած հրապարակին վրա երեկոյան ժամը 9-ին կայացավ ոգեգոչման հանդիսությունը ներկայությամբ պետական, ազգային, գուսակցական, գրոնական պատասխանատուներու և անձնավորություններու, ինչպես նաև հազարավոր հայորդիներու։ Լիբանանի և Հայաստանի քայլերներեն հետ հայկական ցեղասպանության հայրամյակի Լիբանանի երիտասարդական մարմնին անունով բացման խոսք արաբերենով արդասանեց Արին Ղազարյան, որ նկատել դվավ, թե նահատակած հրաբարակին վրա այս հավաքը գադարելու ընդրանքը բադահականության արդյունք չէ, որովհետև այս վայրը եղած է Օսմանցիներուն կողմէ լիբանանցիներուն նկատմամբ բռնության և սպանդին տեղը։ Աբա Աշոտ Փակրադունի ներկայացուց հայրամյակի երիտասարդական մարմնի խոսքը հայերենով, հաստատելով, որ հայը շնորհիվ մահվան Թուրքին և ցուլումին թեմ մղված անթուր պայքարին հաջողեցավ քոյադևել և վերաբրիլ ցեղասպանության զոհ դառնալ ետք։ Փակրադունի նկատել դվավ, որ այսօր Թուրքը գշարունակե հայության թեմ իր թշնամանքը, հաստատելով, որ բահանչադեր երիտասարդությունը հավատք պիտի չընձայե Թուրքին, ոչ այլ անոր անձնադուր պիտի ելա, այլ պայքարը պիտի շարունակե մինչև հաղթանակ։ Մարմնին արաբերեն խոսք արդասանեց Արամ Կարադաղլյան, որդի դել դվավ, թե Թուրքը ծախոյեցավ իր նպատակներու մեջ, որովհետև ցեղասպանության են ժողոբրած արեմտահայությունը վերաբերեցավ աշխարհի տարածքին և որ գշարունակե մնալ բանչադեր։ Նահատակության պայքարի և ազատության խորհրդանիշ նահատակաց հուշարձանին թիմած լիբանանահայությունը գուխտ է հետապնդել հայթադը մինչև հաղթանակ, ըսավ ան։ Ներքին գործոց նախկին նախարար Զիադ Բարութ իր խոսքի մեջ հայտարարեց, որ 24 ապրիլին կգանգնի հայության գողքին, շեշտելով, որ ցեղասպանության են ժողոբրած փեգորներուն նոր սերունդները փյունիկի նման մոխիրներ են հարություն արին և իրենց ուսեր են հաջողեցան թոթապել ցեղասպանության ծառությունը։ Անսավոր այսօր նոր սերունդներուն աչկերու մեջ հպարտություն կտեսնե, գենսական համարելով, որ պետք է ընդունիլ ճշմարտությունները, որովհետև պատմական իրականություններուն ժխտումը չի գրնարզանոնք չեզոքացնել։ Հայերենով խոսք արավ նաև Հայգազյան համալսարանի նախակա վերաբատվելի դոկտոր Փոլ Հայդոստյան, որ հայտարարեց է, այսօր հայությունը ահա գշրջե խավարի պատկերը և ահա հայորդիներուն պերած մոմերը գլուսավորե այս կետրոնական վայրը, որ նաև խավարած էր, երբ նույն ցեղասպան Թուրքին զոհերը գտարնային լիբանանյան մամուլին ներկայացուցիչները։ Անդրադառնալով մոմավարության երևույթին վերաբատվելի Հայդոստյան շեշտեց, որ ասիգա խորհուրդ է հայության միավորման, երբ անհատական լույսերը գազմված հավաքական լույսը ամբողջ շրջապատմը գլուսավորե։ Անսակայն զգուշացուց ներքին լույսը զուրկ մնալ է և սպասել է, որ ազգը ինքն իր մեջ բայձարանա և կամ միայն ուրիշին լույսով ապրելու փորձության մեջ ինանք։ Անգոչ ուղեց հայոց լույսը համախմբված վահելու, որպեսզի անիգա հաղթանակի վերածվի։ Ոգեգոչման այս հանդիսությունը պակվեցավ Սարդարաբադ հաղթերքով, իսկ հայորդիներ իրենց հետ բերած վարած մոմերով հրաբարագին վրա բահանչադիրություն և արդարություն կրեցին և իրենց ուխտը վերանորոգած հերացան նահատակած հրաբարագեն։